Բարև ձեզ, հարգելի ագենտիներ։ Հայաստանյան ներքին վերջին զարգացումները, ինչպես նաև Արցախյան երկրորդ պատերազմը եւ թուրք-ազերբայջանական վերջին ոդնցակությունները, լանանոն քաղաքական կամ ապահովական, այժմ պիտի քննարկենք մեր հյուրին, հերուստամեկնապան, լրագրող եւ թրքակետ Նայիրի Խոխիկյանի հետ։ Բարև ձեզ, Նայիրի։ Նայիրի, առաջին հերթին Հայաստանի ներքին քաղաքական այսօրվան իրավիճակին մասին խոսել է առաջ, կուզեի իմանալ դեսագետդ եւ նկատողություններդ Արցախյան երկրորդ պատերազմի մասին։ Շնորհակալություն այս հնարավորությունը ընձեռելու համար, ողջունում եմ Լիբանանի եւ Սփյուռքի մեր բոլոր հայրենակիցներին։ Շատ կարեւոր է հաշվի առնել, որ Արցախյան այս պատերազմում, ինչպես մեր թշնամիներն են ներկայացնում, ինչպես շատերն են փորձում ներկայացնել, իբրև թե հայկական բանակը պարտություն կրեց, բայց ես պետք է մատնանշեմ մեկ կարևոր փաստ։ Այս պատերազմում Հայաստանը, հայկական բանակը փաստացի մարտնչեց, կռվեց եւ հերոսական պայքար մղեց ոչ միայն ադրբեջանի բանակի, այլեւ թուրքական հատուկ ջոկատայինների, ինչպես նաեւ Պակիստանից ադրբեջան ժամանած մեծ թվով զորքի, նաև Սիրիայի ահաբեկիչների, Սիրիայից վարձկան ահաբեկիչների հսկայական ջոկատների դեմ ավելի քան 5000 մարդու։ Այսինքն, եթե խոսենք պատերազմի մասին, ապա հայկական բանակը փաստացի կռվեց 4 երկրների, որոնցից մեկը ահաբեկչական խմբավորում էր ավելի քան 5000 հոգանոց, եւ փաստացի նաև 3 երկրների զինված բանակների դեմ։ Այդ առումով ես ավելի հակված եմ ասել, որ սա ոչ թե սա առաջին հերթին պետք է մատնանշել որպես ռազմական ձախողում մեզ համար, որովհետև սա պարտություն չէ։ Բացի դրանից, տեսեք, 1994 թվականներին Արցախյան առաջին պատերազմի ժամանակ, երբ հայկական բանակը փաստացի ջախջախիչ երբով հաղթել էր Ադրբեջանին, այնուամենայնիվ 26 տարի շարունակ Ադրբեջանը այդպես էլ չընդունեց, որ ինքը պարտություն է կրել, թեպետ բոլոր փաստաթղթերում, բոլոր միջազգային իրավական նորմերում, ինչպես նաև փաստացի Ադրբեջանը պարտություն էր կրել, նահանջել էր, ունեցել էր մեծ թվով ռազմական, տարածքային, մարդկային կորուստներ, բայց 26 տարի շարունակ Ադրբեջանը հայտարարեց, որ ինքը չի պարտվել, այլ եղել է ռազմական ձախողում եւ եղել է, այսպես ասենք, զինադադար։ 2020 թվականին, երբ հայկական բանակը իրականում չի պարտվել, որովհետեւ հերոսաբար, ինչպես նշեցի, պայքարել է 4 երկրների զինված ուժերի դեմ եւ պարզապես որոշ հատվածներում ունեցել է ձախողումներ կամ անհաջողություններ, մեզ փորձում են համոզել, որ մենք պարտվել ենք։ Պարտվելը, տեսեք, համաշխարհային պատմության մեջ, միջազգային իրավական բոլոր նորմերով պարտությունն ինչ է, կամ կապիտուլյացիա։ Պարտությունը, երբ կողմերից որևէ մեկը հաստատ ստորագրում է եւ նշվում է, որ ինքը տվյալ երկիրը կրել է պարտություն։ Մենք չունենք այդպիսի փաստաթուղթ, ընդհանրապես չունենք նույնիսկ պատերազմի մասին, պատերազմի վերջը հաստարարող իրավական նորմ։ Հայտարարությունը իրավական փաստաթուղթ չէ, հայտարարությունը 3 երկրների ղեկավարների համատեղ հայտարարությունն է, որը իրավական ուժ չի կրում։ Ինչ վերաբերում է կապիտուլյացիային, եւ մեզ փորձում են համոզել մեր թշնամիները, այդ թվում նաեւ Հայաստանի Հանրապետության իշխանությունը, փորձում են համոզել, թե մենք կապիտուլյացիայի ենք ենթարկվել։ Միջազգային իրավական բնութագրմամբ կապիտուլյացիա լինում է այն դեպքում, երբ երկրներից մեկը ամբողջությամբ ջախջախիչ պարտություն է կրում, ինչի հետևանքով պարտվող երկրի բանակը հանձնվում է հաղթող երկրի։ Դա միջազգային բնութագրում է, միջազգային ընդունված նորմ է, ինչպես օրինակ 1945 թվականին, երբ երկրորդ համաշխարհային պատերազմի ժամանակ աշխարհը, խորհրդանշությունը, անտանտի երկրները ընդհանրապես հաղթեցին ֆաշիստական Գերմանիային եւ Գերմանիան կապիտուլյացիայի ենթարկվեց, դուք շատ լավ գիտեք, որ գերմանական բանակը հանձնվեց հաղթող երկրների բանակի տնորինման։ Իսկ
Արդյոք այս 2020 թվականի նոյեմբերի 9-ից հետո հայկական բանակը կամ Արցախի բանակը ընդհանրապես, Արցախի պաշտպանության բանակը, արդյոք ենթարկվել է, արդյոք հանձնվել է մեր թշնամու տիրապետմանը? Ոչ, բնականաբար։ Հետևաբար խոսել կապիտուլյացիայի մասին, խոսել թուրքական հաղթանակի մասին, ընդհանրապես տեղին չի, ավելորդություն է։ Եվ այդ առումով, գիտեք, ես ինքս մասնակից եմ եղել պատերազմին, թեպետ զենքով չեմ կռվել թուրքի դեմ, թշնամու դեմ։ Ես մեր ջոկատը պատերազմին մասնակցել է որպես թիկունքային ապահովման ջոկատ, այսինքն մենք թիկունքային մատակարարում ենք ապահովել առաջնագծում կռվող մեր եղբայրներին, դա լինի զենքի տեսքով, դա լինի սնունդի տեսքով, տարբեր բաների տեսքով։ Եվ այնինչ ես տեսա Արցախում այդ 44 օրվա ընթացքում, ես ինքս 44 օր չէ, մոտավորապես 30 օր եմ եղել Արցախում պատերազմի ժամանակ։ Այն ինչ տեղի ունեցավ Արցախում, դա իրականում հերոսամարտ էր։ Այն ինչ արեցին հայ զինվորները, հայ կամավորները, ոչ միայն Հայաստանից, այլև ամբողջ աշխարից, գիտեք, տարբեր երկրներից հայրենիքի համար կռվելու էին եկել մեր հայրենակիցները, մեր եղբայրները եւ քույրերը, բոլոր երկրներից։ Պատկերացրեք, նույնիսկ արևմտյան Հայաստանում թաքուն ապրող, իրենց ազգային ինքնությունը գաղտնի պահող, բայց հայ մնացող հայերն էին եկել Արցախի պաշտպանության համար, Սիրիայից էին եկել, Լիբանանից, Ռուսաստանից, Միացյալ Նահանգներից, այսինքն համայն հայությունը կանգնել էր Արցախի պաշտպանության համար։ Եվ այդ պայմաններում հայտարարել, թե հայկական կողմը պարտություն է կրել, դա առնվազն ոչ մարդկային է, որովհետև հայկական կողմը, ես հավատացնում եմ, պարտություն չի կրել, եղել են որոշ հատվածներում, ինչպես Մեխակավանում, որը ընդունված է ասել Ջաբրայիլ, ինչպես Օգտականում, որն ընդունված է ասել Զանգելան, մենք եւ Հադրութում մենք ունեցել ենք ռազմական ձախողումներ, ընդամենը, ուրիշ ոչինչ։ Այո։ Հարավային Կովկասյան շրջանի մեջ գխորիկ, որ Թուրքիա ի վերջո հաջողեցավ իրեն համար ռազմական թերագդարությունը ապահովել, դե շրջանի մեջ Թուրքիո ներկայության դարուությունը մեծապես գախյալ է Ռուսիոյ հետ անոր հարաբերություններուն ընթացքեն։ Ընդհանրապես Հայաստանում ցավալիորեն սխալ քյուր կարծիք կա, թե այս պատերազմում ռուսական կողմը եւ թուրքական կողմը կարծես թե համերաշխաբար էին, միմյանց այսպես աջակցում էին, բայց դա իրականում այդպես չէ ընդհանրապես։ Այս պատերազմում սա Ռուսաստանի եւ Թուրքիայի հիբրիդային պատերազմն էր, որտեղ Ռուսաստանը ամեն կերպ աջակցում էր Հայաստանին եւ փորձում էր հայկական կողմի հաջողության մեջ տեսնել իր սեփական հաջողությունը, եւ Թուրքիան ամեն կերպ աջակցում էր Ադրբեջանին, փորձելով մտնել մեր տարածաշրջան։ Հավատացեք, Թուրքիայի կողմից հարավային Կովկաս տարածաշրջան մտնելը, ինչպես դա տեղի ունեցավ, դա ամենևին ձեռնտու չի Ռուսաստանի տարածաշրջանային շահերին եւ նաեւ Իրանի տարածաշրջանային շահերին, որովհետև դա բերում է այս երկու երկրների տարածաշրջանային ազդեցության թուլացման, հատկապես Ռուսաստանի։ Իսկ ինչ վերաբերում է նրան, թե Թուրքիան կարողացավ մտնել մեր տարածաշրջան, թե չէ, փաստացի Թուրքիան մտավ մեր տարածաշրջան, բայց դա կարող է լինել Թուրքիայի համար, այսպես ասենք, Պանդորայի արկղ, որովհետև այն, ինչ բերվեց մեր տարածաշրջան Թուրքիայի ձեռքով, օրինակ ահաբեկիչները, որոնք հիմա փաստացի Արցախում են, Արցախի հարավային շրջաններում, Մեխակավանում են, Վարանդայում են, Կովսականում, Իրանի հյուսիսային սահմաններին մոտ, դա արդեն սկսել է Ադրբեջանի համար շատ լուրջ խնդիր ստեղծել, Ադրբեջանի բնակչության համար, եւ դա վերածվելու է Ադրբեջանում ներքին լուրջ այնպիսի իրավիճակի, ինչպես տարիներ շարունակ 2011 թվականից տեղի է ունենում Սիրիայում, ավելի վաղ տեղի է ունենում Իրաքում։ Եվ դա իհարկե Թուրքիայի համար ևս լուրջ խնդիր է, որովհետև ճիշտ է, իրեն կարողացել են մտնել տարածաշրջան, բայց իրենց համար տարածաշրջան մտնելը գուցե թե հեշտ ստացվեց, բայց կենթանի դուրս գալը մեր տարածաշրջանից այնքան էլ հեշտ չի ստացվի։
Ի վերջո չմոռանանք, որ պատերազմը չի ավարտվել։ Պատերազմը ընդամենը այս փուլում որոշակի դադարի փուլ է մտել։ Եվ ինչպես մեր թշնամին է պատրաստվում նոր պատերազմի, այնպես էլ մենք ենք պարտավոր պատրաստվել նոր պատերազմի, այլ չասեմ Իրանն է շատ ակտիվ պատրաստվում, իսկ Ռուսաստանը արդեն հսկայական քանակության զորք է բերել և շարունակելու է բերել, լավ հասկանալով, որ սա իր վերջին շանսն է։ Եթե Ռուսաստանը կորցրեց ամբողջ Արցախը, կորցնելու է նաև Հայաստանի Հանրապետությունը, կորցնելու է Հարավային Կովկասում իր ազդեցության բոլոր լծակները, իսկ դա բերելու է Ռուսաստանի մասնատման արդեն դեպի Հյուսիսային Կովկաս։ Մենք լավ գիտենք Չեչնիա, Դաղստան եւ այլն եւ այլն։ Այո։ Հետևաբար այն ինչ տեղի է ունենում այս օրերին, վերջին ամիսներին Արցախում, դա նաև Ռուսաստանի եւ Թուրքիայի ճակատագիրն է վճռում։ Իսկ խոսելով Արցախի վերջնական գարկավիճակին որոշման եւ աս հոլովույթին կապված զարգացումներու մասին ինչ ունի կսելիք։ Որ առումով նկատի ունեք ընդհանրապես ներքաղաքական տարածաշրջանային։ Այսինքն Արցախի վերջնական գարկավիճակը ձեր գարձիկով ինչ պիտի ըլլա։ Հաջորդ հանքրվանը ինչ է։ Այսինքն 5 տարի այսպես պիտի շարունակվի Արցախի գարկավիճակը ռուս խաղաղապահներու ներկայությամբ կամ փոփոխություններ դե պիտի ունենան։ Արցախի վերջնական կարգավիճակը գոնե այս պահին մոտ ապագայում անհնար է որոշել եւ հասկանալ ինչպեսին կլինի, որովհետեւ կա այստեղ երկու տարբերակ։ Կամ Արցախը պիտի լինի Հայաստանի Հանրապետության մաս, օրինակ անկախ պետության փաթեթավորմամբ, կամ պիտի լինի Ադրբեջանի մաս։ Եթե Արցախը հանկարծ Աստված մի արածցե դարձավ Ադրբեջանի մաս, ապա մենք պետք է մոռանանք Արցախի հայության մասին եւ պիտի նույն ճակատագիրը հաշվենք, ինչպես եղավ Նախիջևանի դեպքում։ Բայց դա գրեթե հավանական չէ, ինչու՞։ Որովհետեւ նախ Արցախի այն մեզ մնացած հատվածում մոտ 4000-3000 քառակուսի կիլոմետր տարածքում, ահա այդտեղ այսօր ռուսական զորքն է։ Մենք անվանում ենք դա խաղաղապահ, բայց դա պետք է հաշվի առնենք, որ դա Ռուսաստանի շահերը սպասարկող, Ռուսաստանի տարածաշրջանային շահերը սպասարկող ուժ ռազմական։ Եվ Ռուսաստանը հենց այնպես չի կարող պարզապես բերել հսկայական միլիարդների արժողության զենքը, զորքը, իր բոլոր լրացուցիչ ամեն ինչով բերել տեղակայել Արցախում։ Հետո դիցուք 5 տարի հետո հայտարարել, թե ես գնում եմ, որովհետև հայերը եւ ադրբեջանցիները արդեն լեզու են գտնում։ Հայերը եւ ադրբեջանցիները երբեք չեն կարող լեզու գտնել։ Երբեք, դա բացառված է։ Ինչպես բացառված է օրինակ արաբների եւ օրինակ Լիբանանի, Սիրիայի եւ Իսրայելի լեզու գտնելը։ Դուք կարող եք պատկերացնում եք, որ արաբները կարող են համաձայնել, որ օրինակ Իսրայելի հետ բարեկամանան այնպես, ինչպես պատկերացնում են օրինակ Միացյալ Նահանգներում։ Դա անհնար բան է, որովհետև արաբներն ունեն իրենց ազգային պատմական խնդիրները։ Նույնը մենք ենք։ Դուք լինելով Լիբանանում ապրող մեր եղբայրները եւ քույրերը լավ գիտեք, թե ինչ է տեղի ունեցել։ Դուք լավ գիտեք նաեւ, որ Լիբանանը հայերը իրենց կյանքը տվել Արցախի ազատագրման համար։ Ինչպես կարող ենք մենք այդ ամենից հետո ասել, այո, Արցախը ձեզ կլինի, Ադրբեջանեն լինի։ Իհարկե չի կարող։ Իսկ Ադրբեջանն իր հերթին չի կարող համաձայնել եւ չի համաձայնի Արցախը անկախ կամ Հայաստանի Հանրապետության մաս լինելու։ Հետևաբար, եթե մենք խոսում ենք Արցախի կարգավիճակի մասին, մենք պիտի հաշվի առնենք մեկ շատ կարևոր գործոն։ Արցախը պետք է հզորանա, պիտի շարունակի զինվել եւ զինվել հնարավորինս ուժեղ, հնարավորինս արագ եւ Հայաստանի Հանրապետությունը եւս, որովհետեւ այնինչի պատրաստվում է մեր թշնամին, դա նոր պատերազմ, որպեսզի կարողանա նոր պատերազմով գրավել նաև այն տարածքները, որոնք չի կարողացել գրավել։ Ինչ պիտի անենք մենք։ Մենք եւս պիտի զինվենք, որովհետեւ այդ նոր պատերազմով մենք ոչ միայն պիտի կարողանանք պաշտպանել մեր տարածքները, մեր հսկողության տակ դեռևս մնացած տարածքները, այլև պիտի կարողանանք ազատագրել այն տարածքները, որոնք թշնամին 2020 թվականին մեզանից խլեց, ինչպես իր
մեծականակ ռազմական ուժի, այնպես էլ Հայաստանի Հանրապետության իշխանությունների ապիկարության ոչ կոմպետենտ, ոչ կազմակերպված աշխատանքի պատճառով։ Այո, իսկ Նայիրի, դուք արդյոք պատերազմենի հետ գտնվեցաք Արցախ, և մեր ագնթյուներուն արդյոք գրնակ ներգայացնել այսօր Արցախի վիճակը, այսօր որպես ականադես Արցախի մեջ ինչ կացություն կբարձե։ Այո, ես պատերազմից հետո մի քանի անգամ եղել եմ Արցախում, մի քանի օր առաջ եմ կրկին վերադարձել Արցախից։ Տեսեք, եթե մենք չիմանանք, թե ինչ է եղել պատերազմի ժամանակ, ապա մեծ հաշվով օրինակ չենք էլ իմանա, որ այնտեղ պատերազմ է եղել։ Հիմա իհարկե շատ մարդիկ կան Արցախում, որոնք անտուն են մնացել, ստիպված են եղել հեռանալ Շուշիից, Հադրութից, Վարանդայից, Մեխակավանից, այն բնակավայրերից և Հարակից գյուղերից, որոնք անցել են Ադրբեջանի հսկողության տակ։ Այդ մարդիկ բնականաբար անտուն են մնացել, հիմա վարձով են ապրում, այսինքն այդ խնդիր կա, հոգեբանական խնդիր կա, սոցիալական խնդիր կա, բայց անվտանգության առումով, երբ Հայաստանի Հանրապետությունից ժամանում ես Գորիսից, Սյունիքի մարզից փորձում ես անցնել Արցախ, մի հատ տարբերությունը, որ կտեսնես, մի քանի վայրերում ճանապարհին ռուսական խաղաղապահ ուժերի այսպես պոստերն են, դիտակետերն են, որտեղ կանգնեցնում են, հարցնում են ամեն ինչ լավ է և բարի ճանապարհ, այսքան։ Եվ մեկ էլ Շուշիի մոտով անցնելիս մեկ տեղ ադրբեջանցի մի քանի զինվորականներ են կանգնած, մի փոքր բարձունքի վրա են կանգնած, իրենց դրոշը ձեռքին այսպես, իբրև թե ցույց տալու համար, թե տեսեք, մենք Շուշին գրավել ենք։ Այսքանը, երբ արդեն Շուշին անցնում եք, դուք կարող եք մոռանալ, որ եղել է պատերազմ, որովհետև Արցախը նույն կյանքով, նույն այսպես հայրենատիրության գաղափարով շարունակում է ապրել։ Տարբերություններ իհարկե ցավալի է, որ մենք կորցրել ենք որոշ տարածքներ Արցախից, թեպետ ես վստահ եմ, որ այդ տարածքները ժամանակավոր են անցել Ադրբեջանի հսկողության տակ։ Օրինակ հաշվի առնենք, ասում ենք Շուշին Ադրբեջանի հսկողության տակ է եղել նաև և ամբողջությամբ հայաթափվել է 1988-ից մինչև 92 թվականներին ևս, այդ ընթացքում ևս Շուշիում բոլորը ադրբեջանցներ են ապրել, այնտեղ Շուշիից կրակել են հայկական կողմի վրա, ընդհանրապես Արցախի ուղղությամբ, Հայաստանի Հանրապետության ուղղությամբ, և բայց 4 տարի հետո մենք կարողացանք ազատագրել Շուշին։ Հիմա ինչ է խանգարում, որ X ժամանակ հետո դա կլինի 4 տարի հետո, 3 տարի հետո, թե 5 տարի հետո ևս ազատագրենք Շուշին։ Ի վերջո, երբ մեզ փորձում են համոզել, թե միջազգային իրավունք գոյությունի, միջազգային իրավական նորմեր, չմոռանանք, որ մեր թշնամին ընդհանրապես արհամարում է այդ միջազգային իրավունքը և միջազգային իրավական նորմերը։ Ընդհանրապես բոլորս լավ գիտենք, որ իրավունքը ուժեղի կողմն է։ Հետևաբար Արցախում հիմա շատ մեծ թափով, մեծ տեմպերով մարդիկ պատրաստվում են ավելի ուժեղ լինելու, քան Ադրբեջանը։ Ինչ է կատարվում Արցախում։ Արցախում ես պարբերաբար լինում եմ, աշխատում են սրճարանները, աշխատում են ռեստորանները և հյուրանոցները, աշխատում են շուկաները, եթե դուք եղել եք Ստեփանակերտի շուկայում, նույն շուկան է, ոչինչ չի փոխվել, նույն տատիկները ժնգյալով հաց են պատրաստում և այնտեղ կարող եք գնել, կանգնել, ուտել, շատ ավելի մարդիկ այսպես մարտական են պատրաստված պահելու, պահպանելու և պաշտպանելու իրենց հայրենիքը։ Կարող եք Ստեփանակերտի հյուրանոցներից օգտվել, նույն հյուրանոցները կան, ավելին ես ուրախությամբ տեղեկացա, որ նոր հյուրանոցներ են մարդիկ պատրաստվում կառուցել, որովհետև օրինակ ռուս խաղաղապահները, որոնք ոմանք նաև իրենց ընտանիքներն են բերում, չէ, հետևաբար նաև նոր մարդկանց համար, նոր եկողների համար պիտի հյուրանոցային պայմաններ լինեն։ Դրան գումարենք նաև այն շինարարությունը, որ կատարվում է Արցախի մի քանի տարբեր բնակավայրերում, որպեսզի Ադրբեջանի կողմից գրավված տարածքներից բռնագաղթածները կարողանան հենց Արցախում ապրել։ Ես եղա նաև Մարտակերտը ճիշտ է բավական վնաս է կրել ադրբեջանական հրետանու հարձակումների հետևանքով, բայց մարդիկ ընդհանրապես մտադիր չեն հեռանալ Մարտակերտից, մարդիկ նորից վերակառուցում են իրենց տները, նորից Մարտակերտը վերադառնում է հին, նույն կյանքին, ինչպիսին էր մինչև պատերազմը։
Որպեսզի հաճ թվարկեմ Արցախի բոլոր բնակավայրերը, որոնք այսօր մեր հսկողության տակ են, բոլոր բնակավայրերում կյանքը վերադարձել է արդեն իր բնականոն հունին։ Ցավով պետք է նշեմ, որ որոշ տեղերում իհարկե մարտի տվյալ բնակավայրերը, օրինակ ինչպես Մարտունու շրջանը, Ճարտարգյուղը կորցրել են իրենց շատ ցանքատարածություններ, մշակվող հողեր, որը մարդկանց համար դժվարություն է ստեղծելու գարնանը, արդեն հիմա առաջիկա օրերից սկսած դժվարություն է ստեղծելու մշակել իրենց ապրուստի միջոցը հայթայթել։ Բայց այստեղ մենք պիտի ամբողջ աշխարհի հայությամբ, այդ թվում նաև Սփյուռքի հայերը, մտածենք Արցախում ներդրումներ կատարելու, գործարաններ բացելու, որպեսզի այն, ինչ կորցրին արցախցիները այս պատերազմի հետևանքով, գտնեն նոր գործարաններով, նոր աշխատատեղերով և երբևէ չմտածեն հեռանալու մասին։ Իհարկե, եթե մարդիկ կարողանան ապրուստի միջոցներ հայթայթել, բնականաբար պիտի ոմանք նաև հեռանան Արցախից։ Հենց սրա մասին է իմ ասածը, որ մենք պիտի փորձենք նրանց արցախցիներին պահել Արցախում։ Այո, իսկ նայրի խոսելով հայ քերիներու մասին, որ օրեոր նոր դերակցուններ, նոր հայդարարություններ կգադարվին ազերբայջանական գոմեն, ինչ ունի ասելիք հայ քերիներու մասին։ Ցավոք սրտի ես, ինչպես երևի ոչ ոք չի կարող հստակ ասել, թե ինչքան գերիներ կան Ադրբեջանում, հայ գերիներ կան, ինչպես նաև չեն կարող ասել, թե ինչքան ադրբեջանցի գերիներ կան Հայաստանում։ Սա շատ կարևոր է, որովհետև մենք միշտ խոսում ենք հայ գերիների մասին, բայց հաշվի չենք առնում, որ թշնամին ևս գերիներ ունի այստեղ։ Եվ պարզապես այստեղ պետք է թշնամու հետ կարողանալ խոսել այնպիսի կոշտ ռետորաբանության, որպեսզի բոլորը բոլորի հետ փոխանակվեն։ Չէ՞ որ պատերազմից հետո Ադրբեջանը հայտարարում էր, բոլորը բոլորի դիմաց պիտի փոխանակում լինի։ Հայաստանը Ադրբեջանին հանձնեց այնպիսի հանցագործների, ինչպիսիք էին հայտնի Դիլհամ Ասկերովը և մյուսները, որոնք դիվերսանտներ էին։ Իմ տեղեկություններով, այնինչը հայտնի է որոշակիորեն, 60-ից մինչև 100 գերիներ դեռ կան Ադրբեջանում։ Ադրբեջանի ղեկավարությունը արդեն երկրորդ անգամ հայտարարում է, թե ինձ մոտ գերիներ չկան, այն հայերը, որոնք ինձ մոտ են, նրանք դիվերսանտներ են եւ այլն եւ այլն։ Ես հասկանում եմ դրա նպատակը, որն է թշնամու կողմից փորձ է արվում այսպես ճնշում, հոգեբանական եւ քարոշչական ճնշում գործադրել մեզ վրա եւ փորձել դրա շնորհիվ նաեւ որոշակի տարածքային նոր լուծումներ մեզանից փոխել։ Բայց մենք պիտի հասկանանք, որ գերիների վերադարձը միջազգային պարտավորություն է, ոչ թե լավություն։ Հետևաբար Հայաստանը չի կարող իր տարածքները, Արցախի տարածքները ընդհանուր առմամբ հանձնել թշնամուն, հանուն նրա, որպեսի թշնամուն գերիների մեզ վերադարձնի։ Գերիների վերադարձով շատ ակտիվ զբաղվում է ռուսական կողմը, գրեթե կարող եմ ասել, որ հիմնականում ռուսական կողմն է զբաղվում, եւ նրանք պարբերաբար հայկական կողմը եւս ռուսների հետ կապի մեջ է, եւ կարծում եմ որ առաջիկա 2-3 ամիսների ընթացքում մեր գերիները, ովքեր Ադրբեջանում են հայտնվել, կկարողանան ողջ եւ առողջ վերադառնալ, որովհետեւ դա Ադրբեջանի համար այնքան էլ ցանկալի իրավիճակ չէ, պարզապես նա փորձում է այսպես ճնշում գործադրել, լրացուցիչ միավորներ շահել գերիներին հնարավորինս վերադարձը դիտելով։ Այո, նայրի շատ ամփոփ ձևով բիդի ուզեի անդրադառնալ Հայաստանի ներքին քաղաքական իրավիճակի մասին այսօր։ Ցավալիորեն Հայաստանի ներքին քաղաքական իրավիճակը բավական լարված է, եւ դա բնական է, որ այդպես էլ պիտի լիներ, որովհետեւ այնիշ տեղի ունեցավ պատերազմի ժամանակ, չէր կարող չհանգեցնել ներքաղաքական լարվածության։ Եթե ես լինեի Հայաստանի Հանրապետության վարչապետը, ես օր առաջ նույնիսկ պատերազմի ընթացքում կհեռանայի այդ պաշտոնից եւ չէի կարճի այդ պաշտոնին, որովհետեւ փաստացի իշխանության ոչ կոմպետենտ, ոչ նպատակային, ոչ արդյունավետ աշխատանքի հետևանքով մենք կորցրեցինք եւ տարածքներ, եւ բավական մեծ թվով մոտ 5000 մեր հայրենակից զինվորների։ Մենք ունենք երկու թև, ընդդիմադիր թևը 16+16
քաղաքական ուժերի միավորման, որոնք օրնի բուն գիշեր ցերեկ ցույցեր միտինգներ են անում եւ պահանջում են վարչապետի հրաժարականը։ Ընդդիմադիր թևից ունենք նաեւ նախին նախագահ Ռոբերտ Քոչայանի հայտարարությունը, որ ինքը մտնում է քաղաքական դաշտ եւ ինքը պիտի հասնի Հայաստանում ուսանողության, եւ ըստ Ռոբերտ Քոչայանի հայտարարությունների ինքը կարող է ոչ միայն զսպել Ադրբեջանին, այլև կարող է Հայաստանում կայունություն բերել։ Եվ ունենք երրորդ թևը, որ դա իշխանությունն է, որը եթե 2.5 տարի առաջ 2018 թվականին ավելի քան 80%-անոց վստահության քվեր ստացել, ապա պատերազմից առաջ արդեն իր վստահության քվերն իջել էր մինչև 40%, կրկնակի նվազել էր, հաշվի առնենք կորոնավիրուսի հետևանքները, հաշվի առնենք տնտեսական խնդիրները, բազմաթիվ խնդիրներ։ Այո, պատերազմից հետո եւ պատերազմի ժամանակ արդեն տարբեր հաշվարկներով մոտ 20% վարկանիշ ունի։ Իսկ 20% վարկանիշ ունեցող իշխանություն չի կարող կառավարել բազմաց։ Այլ հարցը, ինչու Հայաստանում հանրությունը ընդհանուր առմամբ այս անվստահության, իշխանության նկատմամբ անվստահության պարագայով ինչու դուրս չի գալիս փողոց եւ ինչու չի պահանջում իշխանության հրաժարական։ Սա ունի մեկ շատ հասարակ պատասխան։ Հասարակությունը մեծամասամբ չի վստահում ընդդիմության այն հատվածին, այսինքն այդ 16 կուսակցություններին, որոնք որոնք փողոց են հանում մարդկանց, որովհետև նրանց մեծ մասը, օրինակ հանրապետական կուսակցությունը, հա, նախկինում իշխանություն էր, եւ հանրապետական իշխանության օրոք Հայաստանում կոռուպցիան, անարդարությունը բավական մեծ ծավալների էր հասել, օլիգարխիա, եւ բնական է հասարակությունը չի մոռացել այդ ամենը։ Եվ բնական է հասարակությունը չի կարող այն հասարակությունը, որը 2.5 տարի առաջ փողոց էր դուրս եկել եւ մերժել էր հանրապետական կուսակցությանը, չի կարող այսօր վերադառնալ եւ կանգնել նույն հանրապետական կուսակցության կողքին։ Հասա է պատճառը, որ Հայաստանում ներքաղաքական վիճակը շարունակում է լարված մնալ, ինչից օգտվում է նաեւ իշխանությունը եւ փորձում է երկարաձգել իր կյանքը։ Բայց եթե ես լինեի, օրինակ ես կոչ եմ արել միշտ հանուն Հայաստանի ներքաղաքական ներքին կայունության վարչապետը պիտի հեռանա, որովհետև պարտված իշխանությունը չի կարող բանակցել, պարտված ղեկավարը չի կարող բանակցել թշնամու հետ, դուք պետք է Հայաստանում լինեք, որ տեսնեք, թե ինչպես են թշնամիները Սյունիքի մարզից տարածքներ խլում, ինչպես են Գեղարքունիքի մարզից տարածքներ խլում, ինչպես են Հայաստանի Հանրապետության Վայոց ձորի մարզից, այսինքն Ջերմուկի մոտակայքից, ինչպես են մեր անվտանգության երաշխիք հանդիսացող Քարվաճառի ջրհավաք ավազանը, որը մեզ է պատկանում իրավական առումով, օրենքով մեզ է պատկանում, ինչպես են կարողանում դա խլել։ Խլել, որովհետև Հայաստանի Հանրապետության իշխանությունը բարձրագույն վարչապետի մակարդակով պարտված են, նրանք պարտված են եւ նրանք պարզապես չեն կարող կամ չեն ուզում կամ գուցե պայմանավորված են, չգիտեմ։ Թեպետ, եթե մեկ այլ առիթով ես շատ ավելի մանրամասներ կհայտնեմ, որոնք օրինակ մի քանի օր առաջ երբ հայտնեցի, թե ինչպիսի պայմանավորվածություն է տեղի ունեցել Շուշիի հադրութի դիմաց Թուրքիայի սահմանը բացել, դա արդեն ցնցող տեղեկություն է։ Եվ սա մի կողմ, մյուս կողմից հանրապետական կուսակցությունը պիտի հայտարարի, որ ինքը ընդհանրապես հեռանում է քաղաքական դաշտից։ Ինքը չի մասնակցելու առաջիկա արտահերտ ընտրություններին, իրենք հանրապետականները պիտի գնան լուսանցք, պատմության լուսանցք, հա, քաղաքական լուսանցքում պիտի հայտնվեն, գոնը մի 10 տարի պիտի ընդհանրապես անհետանան, որպեսզի հայ հասարակությունը մոռանա նրանց կատարած ապաշնոր քաղաքականության, նրանց ժամանակ տեղի ունեցած կոռուպցիայի մասին։ Եվ միայն դա կբերի Հայաստանում ընդհանուր կայունության։ Իսկ կայունության պարագայում, հանրային համերաշխության պարագայում ցանկացած քշնանու հաղթելը շատ հեշտ է։ Այո։ Լրակրոյ եւ Տերկակետ Նայրի Հոխիկյան, շնորհակալություն ձեզի։ Շնորհակալ եմ։ Հարգելի ագենտիներ, այսքան այսօրվան առարը, վաղը սովորական լրատվությամբ ցալցացի հետ կլանք հետ միջօրեի ժամը 4:30-ին ծնեցյուն։